Որոշել ենք 3 տարիքային խմբում մասնակցություն ունենալ։ Ներկայացնում ենք 3 բարային համույթ, 2-ը Disney Harvest-ի դպրոցից, 1-ը Այգեք Բարարվեստի ստուդիայից, 8-ից 12 տարեկան եւ 12-ից 16 տարեկանների կարգում։ Փառատոնի մասին տեղեկացել եմ ընկերներից եւ ձեր ուղի եթերներից, Facebook-յան էջից, եւ որոշեցի, որ մասնակցեմ, որովհետեւ ինքը բավականին պրոֆեսիոնալ հիմքերի վրա է դրված եւ աշխատակազմը որպես այդպեսին պրոֆեսիոնալ հաճելի աշխատել։ Դեռ անցած տարվանից եմ ծանոթ ձեր Շիրակի էսկիզներ հերթ փառատոնին։ Մեծ բավականություն էին ստացել գոլեգա ընկերները միջոցառման մասնակցելու ժամանակ։ Ցանկություն հայտնեցի եւս այս տարի մենք էլ ներկա լինենք միջոցառմանը։ Բարձր տրամադրությամբ կարծում եմ կանցկացնենք միջոցառումը եւ հաճույքով վերադառնանք Երևան։ Որոշումս կայացրել եմ շատ պատահական, ընկերներիցս մեկը ասաց, որ սենց փառատոն գոյություն ունի եւ որոշեցինք փորձել այս անգամ։ Շիրակի էսքիզներ հեռուստափառատոնին առաջին անգամ չի, որ մասնակցում ենք արդեն 3-րդ անգամ մրցույթային կարգով եւ յուրաքանչյուր եթերաշրջանից հետո ունենում ենք լավագույն եւ հաղթանակ եւ ողջավորվածություն։ Այս անգամ եւս հաղթանակի նպատակով ենք եկել իհարկե։ Շատ հետաքրքիր փառատոն է, նայեցի նաեւ շատ տեսահոլովակներ, հա, որ կային ղեկավարներն էին խոսում, երեխաներն էին պարում, հավանեցի եւ որոշեցի փորձել այս անգամ։ Պիտի նշեմ, որ մենք մասնակցել ենք Շիրակի էսքիզներ երկրորդ եթերաշրջանին եւ բավականին բարձր արդյունքներ են գնահատել։ 2 տարիքային խմբերում մենք ուրեմն արժանացել ենք առաջի մրցանակների 12-ից 16 եւ մինչեւ 12 տարեկան տարիքային խմբերում եւ մեծ տպավորություններով ենք հեռացել։ Ցավոք սրտի չստացվեց 3-րդ եթերաշրջանին մասնակցությունը մեր, բայց մտածեցինք, որ 4-րդին անպայման պիտի մասնակցենք։ Այո, լսել ենք անցած տարվանից մեր գոհեկաներն են մասնակցել։ Մրցույթը կազմակերպած է շատ հետաքրքիր, փոքրիկների համար շատ հետաքրքիր եւ էքսկուրսիան եւ մրցանակները ամեն ինչը շատ գոհ էին։ Տեսել ենք կողքից եւ ոգեշնչվել ենք այս տարի ակնկալիքներով մասնակցում ենք նաեւ մենք։ Կարծում եմ, որ անկողմնակալ ժյուրի կլինի եւ միջոցառումը կանցնի շատ գեղեցիկ եւ բոլոր երեխաները մշակութային մտոնորտում կանցկացնեն օրը։ Կարծում եմ, որ հաղթանակը դեռ ամեն ինչ չի որոշում, կարեւորը որ բոլորս լավ տրամադրությամբ վերադառնանք եւ բարձր ակնկալիքներով, տրամադրությունով ներկայանանք միջոցառմանը։ Ակնկալիքներ ունենք իհարկե ինչպես բոլոր խմբերը, այնպես էլ մենք, մեր երեխաները, ինչ խոսք փորձում են իրենց ուժերը ցույց տալ այստեղ եւ միգուցե ունենանք մրցանակային տեղ, ցանկալի է որ բարձր տեղ, բայց ամեն դեպքում որպես ղեկավար կարծում եմ, որ պարող երեխաների համար առաջին հերթին կարևոր է, որ իրենք լավագույն ձևով իրենց դրսևորեն բեմում, իսկ հաղթանակներ ամեն դեպքում կլինեն նրանց համար։ Ճիշտն ասած, մեծ ոգևորությամբ եկել ենք մրցանակների ակնկալիքով եւ փոքրիկները հաղթանակած մարտական դրամատրությամբ եկել են։ Հուսանք այդպես էլ կլինի։ Կարծում եմ, մեր գոհեկան ընկերները կլինեն բարձր դրամատրությամբ եւ բարձր մրցանակային տեղեր կզբաղեցնենք։ Ես ուրախ կլինեմ ցանկացածի համար։ Այս անգամ մասնակցում եմ միայն 12-ից 16 տարեկանների խմբերի իմ համույթով երեխաների։ Ներկայացնելու ենք Շերամ, ներկայացնելու ենք մի շատ գեղեցիկ պար Ադանա, որովհետև անցած անգամ մեր երեխաները հենց այդ խումբը ստացավ
մրցանակ, նրանք որոշեցին, որ այս անգամ ևս վերադառնան եւ չափեն իրենց ուժերը ավելի մեծերի եւ ավելի պրոֆեսիոնալների հետ։ Ակնկալում ենք ճիշտ գնահատական, որովհետեւ տքնաջան աշխատանքները շատ են, չնայած ասեմ, ի շնորհիվ Շիրակի էսկիզների մեր պարացանքում, մեր պարադարանում, այդպես ասեմ, ավելացել են եւս նոր 3 պարեր, 4 պարեր, որոնցով մենք հպարտ ենք, որ եթե չլիներ Շիրակի էսկիզները, հաստատ մենք չենք ունենա այդ պարը։ Այս անգամ ակնկալում ենք ինչ որ մի փոքր գնահատական, որ մեր ժյուրին պիտի տա, չնայած որ երկրորդ եւ երրորդ տետրաշրջաններին մասնակցել ենք, միշտ էլ գնահատականները եղել են արտաշ։ Ներկա պահին պատասխանատվությունը Երակի եւ Խարակի անգամ շատ է, որտեղ ներկայացնում ենք հենց Գյումրին։ Յուրաքանչյուր հաղթանակ բերում է իր հետ եւ ոգեվորվածություն եւ բերկրանք եւ երեխաների համար աշխատասիրություն, ինչպես նաեւ խմբի ղեկավարների համար բերում է նոր ճանապարհների հարթեցում, ուղիներ, որով ոգևորվում են նաև ղեկավարները։ Այդ իսկ պատճառով ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մրցույթից հետո հաջորդ մասնակցությունը պարտադիր է։ Շիրակի էսկիզներում շատ հավանում ենք նախագծի ընդհանուր բովանդակությունը եւ կազմակերպչական հրաշալի որակը։ Առաջին անգամն է այսպիսի լուրջ փառատոնների մասնակցում եմ եւ ակնկալիքներ, որ տեսակի չեմ սպասում, ցանկանում եմ, որ ճիշտ է, բոլորս էլ ուզում ենք, որ հաղթող լինենք, բայց ամեն դեպքում առաջինն է, երեխաներս առաջի անգամ են պետք բարձրանալու մեզ բեմ, կապ չունի իմ համար տեղը, զուտ ներկա պահին ես պատրաստեմ մասնակցությանը, իմ ուժերը չափելու, իսկ հաջորդին արդեն կփորձենք ավելի լավ ձևով։ Ցանկալի է իհարկե հաղթանակած վերադառնալը, բայց կարծում եմ, որ երկու դեպքում էլ կանցկացնենք հաճելի ժամանակ։ Երեխաների տրամադրությունը բավականին բարձր է։ Եթե հանկարծ չվերադառնանք մրցանակով, դրանից մեծ բան իհարկե չի փոխվի, բայց ցանկալի է, որ վերադառնանք մրցանակով։ Շնորհավորում եմ բոլորին եւ հաջողություն բոլոր ղեկավարներին եւ նրանց սաներին։ Լսել էի փառատոնի մասին, որ նման միջոցառում ա լինում, շատ բարձր մակարդակի վրա է անցնում, մտածեցինք, որ կարող ենք նաև գալ Գյումրի։ Ցանկություններս մեծ էր մեր երեխաների, մեզ որոշեցինք մասնակցել։ Կարծում եմ, որ անկողմը գալ կվերաբերվի բոլոր պարային կատարումներին եւ կհաղթի լավագույնը, որովհետեւ ես կարծում եմ, որ արվեստին պետք է անկողմնակալ վերաբերմունք, որպեսզի նա ծաղկի։ Հակառակ դեպքում մենք դեպի անկում կգնանք։ Ակնկալում եմ առաջինը ժյուրիի ճիշտ գրագետ մոտեցումը առաջի հերթին, որովհետև շատ կարևոր է դա։ Երեխաները իրենք քանի որ մեծահասակ են եւ երկար տարիներ է որ պարում են, իրենք արդեն պատկերացնում են, որ խումբը արժանի է առաջին տեղին, որ խումբը ընդհանրապես առաջին պետք է աշխատի, որ հասնի, այնպես որ ես կուզեի անաչար լինել ժյուրին առաջի հերթին։ Թող այո հաղթի արժանավորը, մնացածի համար ուղղակի փորձ լինի, որը շատ կարևոր է նույնը։ Այսպես 8-ից 12 տարեկանների տարիքային խմբում 3-րդ տեղը կիսում է 2 պարային համույթ։
Միավորները բաշխել են հավասար ժյուրին, որոշել է երրորդ տեղում մրցանակներ հանձնել Արասով պարային համույթին և Դիսնեյ արվեստի դպրոցին։ Երկրորդ մրցանակային հորիզոնականում Կուշեր պարային համույթն է։ Եվրպեսական ղեկավար Էդգար Ավետիսյան, Կոտայքի մարզ, քաղաք Աբովյան։ Առաջին մրցանակային հորիզոնականը քաղաք Ստեփանավան անիպարային ստուդիա, գեղարվեստական ղեկավար Տաթևիկ Իսպիրյան։ Երրորդ հորիզոնականում Գոհարներ պարային համույթն է, քաղաք Գյումրի, գեղարվեստական ղեկավար Աննա Պարունակյան։ Երկրորդ հորիզոնականում Դիսնեյ արվեստի դպրոցն է, քաղաք Երևան։ Եվ առաջին պատվավոր հորիզոնականում 12-ից 16 տարեկանների տարիքային խմբում Արմելատ պարային համույթն է, քաղաք Երևան, Սոֆի Տեգոյանի անվան մշակույթի կենտրոն, գեղարվեստական ղեկավար Արմինե Ավետիսյան։ Երկրորդ հորիզոնականում վերածնունդ պարային համույթն է, Կոտայքի մարզ, գյուղ Արինչ։ Շնորհավորում եմ։ Եվ 16-ից բարձր տարեկանների առաջին հորիզոնականում Հուշեր պարային համույթ։ Սրտանց, շատ սրտանց ողջունում եմ բոլոր մասնակիցներին և ասում, որ Շիրակի էսքիզներ 4-րդ եթերաշրջանը ստացված է, ծափարություններ։ Ես ուզում եմ սրտանց նաև շնորհավորել բոլոր ղեկավարներին այսօրվա հրաշք միջոցառման համար և մի բառով կարելի ասել կամ մշակութային հրաշք, կամ պարային հրավառություն։ Շատ ու շատ տարեր առաջ, երբ չկար հայոց գիրը, հայի ոգին ապրել է պարի մեջ, դառնալով մեր ազգային ինքնության ամենավառ կերպերից մեկը։ Դա է պատճառը, որ մեր ոգեղենիկ պարերը եկել հասել են մեզ որպես միասնության և ինքնության խորհուրդ։ Եվ այսօր մեր հրաշք պարող և պարուհիները ներկապնակի ողջ գույներով ներկայացան մեզ, մեր պարարվեստի ողջ երանգներով, կարողացան փոխանցել ձեզ, մեզ, իրենց ոգին, իրենց ուզմունքը և կարծում եմ, որ տեղին է ծափարել բոլոր մեր մասնակիցներին, բոլոր ղեկավարներին և մաղթել նրանց ստեղծագործական նորանոր հաջողություններ ի փառս մեր մշակույթի և Հայաստան աշխարհի։ Բրավո ձեզ։ Շնորհակալություն, այսպիսին էր Շիրակի էսքիզների 4-րդ եթերաշրջանի մրցութային հատվածը։ Ողջունում ենք ևս մեկ անգամ բոլորը։